Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես թողարկումը սկսենք բարի լուրով, Վարանձորի թաղամասերից մեկը ապահովվել է գիշերային լուսավորությամբ, մանրամասները Հերմինե Յավրյանից։ Տիկինթամարայի և Վանաձորի Չարենցի փողոցի մյուս բնակիչների գոհունակության և այսպես ասած մաղարիչի առիթը փողոցում գիշերային լուսավորության համակարգի վերականգնումն է։ 2 օր առաջ ավարտվել են սյուների տեղադրման և լուսատուների գործարկման աշխատանքները։ Թաղամասի բնակիչներն արդեն 2 օր է երեկոյան ժամերին հաճույքով են բակ դուրս գալիս։ Լույսկա ասում են, հաճելի է։ Մարդիկ շատ գոհ, շատ ուրախ, երեք դաշը իրար մաղարիչ ենք անում, որ լույս ունենք, շատ շնորհակալ ենք, անչափ գոհ ենք։ 28 տարուց ավելի գիշերային լուսավորության բացակայության պատճառով թաղամասում հատկապես ուշ ժամերին ակտիվանում էին թափառող կենդանիները, հարձակվում անցորդների ու խաղացող երեխաների վրա։ Խնդիրը Վանաձորի քաղաքապետարանի ջանքերով այլևս լուծված է։ Այժմ լույսի պայմաններում փողոցում ավելի ապահով կլինի, կարծում են բնակիչները։ Թափառող շները շատ են, անտեր, անտիրական, բրախած, թափառում են, ում հասնում են վրա են պրծնում։ Երկրաշարժից հետո ոչ մի փոփոխություն չի եղել։ Դեպի լավ է։ Երևանից է փոխվել համակարգը, Երևանից լուսավորություն է եղել։ Իրիկունը լավ էր, մութն էր, լուս էին գալի, լույս էր, շատ ընտիրես։ Լույսը լավ է, լուսավորությունը լավ բանա։ 2016 թվականի Վանաձորի համայնքային բյուջեից գիշերային լուսավորության վերականգնման համար նախատեսված 10 միլիոն դրամի մրցույթը 8 միլիոնով շահել է Սպիտակի Սահակյան ՍՊ սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Բոլոր 9 փողոցների համար կազմվել են նախահաշիվներ։ Կազմակերպությունը ներկայումս լուսավորության վերականգնման աշխատանքներն իրականացնում է Ավետիսյան փողոցում։ Իրիկունները մութ է եղել, երեխեք հիմա դժվար է եղել, եկող գնացող հիմա շատ են գալիս, երեխեքը շատ են, մանր երեխեքը շատ են։ Այս լուսավորությունը շատ օգուտ տվեց։ Այս լուսավորության նման կցանկանայինք, որ ասֆալտապատ վերել։ Այսպիսով ուկրաինական փողոցում տեղադրվելու է 15 լուսատու, Չարենցի և Ավետիսյան փողոցներում 14-ական, Աղաբաբյան նրբանցքում 7, Պարոնյան փողոցում 6, Մարտիոթի փողոցում 5, Վարդանանց փակուղում 3, Նարեկացի երկրորդ նրբանցքում 2 և Տավրոսի առաջին փողոցի երրորդ նրբանցքում 10 լուսատու։ Ֆինանսական մուտքերի առկայության դեպքում գիշերային լուսավորության վերականգնման իրենց հերթին են սպասում Իսահակյան երկրորդ նրբանցքը, Նարեկացի երրորդ նրբանցքը, Պարույս Սևակի փողոցի շարունակությունը և Սարոյան փողոցը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է, այսօր Վանաձորը սրտում Արամ Ավալյան։ Պատկերացրեք, արդեն 29 տարի բնակվում եմ և մշտապես ապրում եմ Վանաձոր քաղաքում։ Ինչ պետք է ինձ համար։ Իհարկե հարազատ քաղաք, որտեղ ես հայր եմ դարձել, որտեղ ես որպես բժիշկ կայունացել եմ, որտեղ ես պապիկ եմ դարձել, և բնականաբար ինձ համար շատ հարազատ քաղաք է։ Պատկերացրեք, ծնտաբերում այն երեխաներ, որ ժամանակին իմ մոտ նոր ծնվել են։ Հարյուրավոր վանաձորցի փոքրիկների լույս աշխարհ գալուց հետո առաջինը Արամ Ավալյանն է գրկել։ Այդ զգացողությունն ապրելու հնարավորություն հավանաբար Աստված տալիս է միայն ընտրյալներին, նրանց, ովքեր մանկանն առաջին անգամ ձեռքը վերցնելով առաջին բարեմաղթանքն են ասում, մաղթում, որ այդ երեխան պիտանի զավակ դառնա ինչպես իր ընտանիքի, այնպես էլ իր քաղաքի ու հայրենիքի համար։ Պիտանի այնպես, ինչպես ղարաքիլիսեցիներն էին, ովքեր Սար ու Ձորի մեջ քաղաք կառուցեցին։ Պիտանի այնպես, ինչպես կիրովականցիներն էին, ովքեր քաղաքը դարձրին արդյունաբերական հսկա ու զարգացրին։ Եվ պիտանի այնպես, ինչպես վանաձորցիներն են, ովքեր քաղաքի նոր էջում գրում են նոր պատմություն, որի հիմնակարը հարուստանցիատն է։ Վերջնական արդյունքին հասնելու ճանապարհն էլ միասնականությունն է, սա լավագույն երաշխիքն է։ Թիմի մեջ անհատը պետք է ուշմեն պատասխանատվություն կրի տվյալ աշխատանքի համար, այլ լինի բավականին պատրաստ դրան։ Պատասխանատվությունը և պատրաստ լինել բավական տարբեր բաներ են։
Անդնապես եթե ես պատրաստ չնեի, չէի վերցնի այս պատասխանությունը ինձ վրա, բայց իհարկե անհատը թիմի հետ աշխատանքով կարող է միայն և միայն կարողանագործի հաջողության հասնել։ 88-ի աղետը մեծ հետք թողեց Վանաձորի վրա, վերակենդանացման ճանապարհը դժվար էր, ովքեր հիշում են քաղաքին բնական աղետի հասցրած վնասը արձանագրում են, Վանաձորում շատ բան է փոխվել դեպի լավը, պետք է կույր լինել լավը չնկատելու համար և պետք է լինել իրատես ու խոստովանել, որ այդ ամենի հետ կան նաև խնդիրներ, որոնք բարեբախտաբար անլուծելի չեն։ Ոչ մի քաղաք չի կառուցվում կամ վերակառուցվում միանգամից, առկա դժվարությունները պետք է հաղթահարել գործով և միայն գործով, իսկ գործի արդյունավետությունը կախված է միասնականությունից ու ունեցածը գնահատելու կարողությունից, նրանք, ովքեր ոչ մի լավ բան չեն տեսնում, հավանաբար ոչ մի լավ բան անելու կարողություն էլ չունեն։ Տարիների ընթացքում, եթե համատում ենք երկրաշարժից հետո Վանաձորի կյանքը, մենք բավականին դրական բաներ ենք տեսնում։ Մարդիկ տան, ովքեր միշտ են վատը տեսնում, դա արդեն մի կողմ դնենք, բայց չի կարելի միշտ վատը տեսնել։ Բավական տարբերություն կա, շատ տարբերություն կա։ Մենք անգամ կերազեինք, որ Վանաձորը, որի շատ է ձգտ ուզում, որ անպայման Վանաձորը իրան տիպային ծննդատուն ունենա։ Եթե վերցնենք մեր ոլորտը, մոտորապես մեկ տարի հետո արդեն, եթե ոչ մեկ տարի ավելի շուտ, կունենանք հրաշալի ծննդատուն, հրաշալի հիվանդանոցային համակարգ։ Եվ այդ համակարգը մեր ազգաբնակության համար է։ Արամ Ավալյանը ծնվել է Արծվաշենում, դպրոցն ավարտելուց հետո 1980 թվականին սովորել և ավարտել է Երևանի պետական բժշկական ինստիտուտը, 87 թվականին աշխատանքի է անցել Գուգարքի շրջանային հիվանդանոցում, 97 թվականից 2000 թվականները աշխատել է Սպիտակի բժշկական կենտրոնում, 2000 թվականից աշխատանքի է անցել Վանաձորի ծննդատանը որպես տնօրեն, 2002 թվականից նույն ծննդատան միավորման բաժանմունքի վարիչն է, 2005 թվականին պաշտպանել է բժշկական գիտությունների թեկնածուի ատենախոսություն և ստացել գիտական աստիճան, 2000 թվականից Լոռու մարզի գլխավոր մանկաբարձ գինեկոլոգն է։ Ավալյանը բազմից սարժանացել է մի շարք պատվոգրերի և շնորհակալագրերի, Արծվաշենից է Վանաձոր եկել, մեկ անգամ հայրենիք կորցրած մարդը չի կարող չգնահատել ու չսիրել վերագտած հայրենիքը, և առավելևս չի կարող վտանգել այդ հայրենիքի խաղաղությունը, այսօրվա վանաձորցիները կարողացան ապացուցել, որ կարևոր պահերին բոլորը մտածում են մեկ մարդու նման։ Ի վերջո, ինչպես ասել է Նժդեհը, կռվադաշտը միշտ էլ պատկանել է որակին, նրան են պատկանում վաղվա հաղթանակները։ Այս պատերազմական խնդիր, այս ապրիլյան այդ խնդիրը մեր ժողովրդի մեջ ավելի մեծ համախմբում առաջացրեց։ Ես ավելի համախմբված ու ավելի մեկը մյուսի նկատում հարգանքով մարդկանց եմ տեսնում։ Թիմով ենք աշխատում, մեկս բոլորի, բոլորս մեկի համար։ Չկա այնպեսի մի պատասխան ա, մի շրջան, մի պաղ, մի հատ երևույթ կամ մի հատ դեպք, որ եթե կարիք լինի, որոց է մեկնում մեկիս մասնակցությունը տվյալ պրոցեսին, չմասնակցենք, այդպեսի բան չկա, գիշեր թե ցերեկ։ Այո, մեկը բոլորի, բոլորն էլ մեկի համար, բոլորը հանուն Վանաձորի, հանուն եկող սերունդների և այսօրվա Վանաձորցու բարորության, վաղվա Վանաձորում խնդիրները տեղ չունեն, վաղվա Վանաձորում մեկը բոլորի և բոլորը հանուն սիրո քաղաքի են ապրելու ու արարելու։ Վաղվա Վանաձորը կցանկանայի տեսնել լավ տրամադրությամբ, մարդկանց հուսալի աչքերով, ուրախ, կցանկանայի, որ մարդիկ շատ աշխատանք ունենան, մարդիկ չլքեն Վանաձորը, որ կարողանանք այս սիրուն քաղաքը մենք ավելի ծաղկացնենք, ավելի շենացնենք։ Քաղաքի գեղեցկությունը, հարստությունը մարդիկ են, որոնք պետք է ապրեն, և այդ հարազատ քաղաքին չպետք է թողնեն մենակ, հարազատին ընդհանրապես ձերք են մեկնում օգնում են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները աջակցություն են ստացել սննդամթերքի տեսքով։ Մանրամասները ռեպորտաժում։
Կրթության ոլորտը շարունակում է մնալ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Բարեգործական բազմաթիվ իրողություններ այս համակարգում վաղուց դարձել են ավանդույթ։ Լոռու մարզում մանկապարտեզ հաճախող 7000-ի հասնող փոքրիկների սննդակարգում տևական ժամանակ է զգալի փոփոխություն է կատարվել։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մարզի բոլոր մանկապարտեզներին հատկացված սննդամթերքը առավել հագեցած է դարձնում փոքրիկների սնունդը։ Մարզի բոլոր 81 նախադպրոցական ուսումնական հաստատություններում երեխաներն արդեն նաև քաղցրավենիքով են սնվում, իսկ տրամադրված մնացած սննդամթերքը հնարավորություն է տալիս մանկապարտեզներին ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ավելացած գումարները տնօրինել կրկինի շահ փոքրիկների։ Այդ օգնությունն է սկսվում է նախակրթարանից և այդպես բարձրանում մեր հայ ժողովրդի համար, իրենք շատ-շատ բան ունեն արած։ Ուրախացել ենք մենք, որ կարողանում ենք երեխաներին ավելի լավ սնունդ տալ։ Հանրապես մեզ միշտ էլ օգնել են, մեր երեխաներին ուրախացրել։ Երեխաները այսօր ստացան բավականին քանակությամբ և տեսականով սննդամթերք։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող այս աջակցությունը մարզի մի քանի տասնյակ համայնքներում վաղուց ավանդույթ է։ Այս տարի, սակայն, աշխարհագրությունը ընդլայնվել է ներառելով մարզի բոլոր մանկապարտեզներն ու նմանօրինակ հաստատությունները։ Այսպիսով ձևավորվում է նոր բարի ավանդույթ, որը երկար ժամանակ մանկապարտեզներում հնարավորություն է տալիս երեխաների համար առավել հագեցած ու օգտակար սնունդ ապահովել։ Որևէ համայնքի, որևէ մանկապարտեզ այս ծրագրից դուրս չի մնացել։ Սննդամթերքի բաշխման գործընթացը սկսվել էր մեկ ամիս առաջ, այսօր բեռնատարները կանգ առան Սպիտակի և Գուգարքի տարածաշրջաններում, սրանք այս ժամանակահատվածի վերջին կանգառներն էին, նշված ժամանակահատվածում Լոռու մարզի մանկապարտեզներում բաշխվել է մոտ 100 տոննա սննդամթերք։ Շատ մեծ նշանակություն ունի սննդամթերք մանկապարտեզի համար, քանի որ մեր բյուջեն խիստ սահմանափակ է։ Հիմա երևի թե առաջնային խնդիրներից մեկն է երեխաներին սնունդով օգնելը, որտեղ եթե մենք չունենք հնարավորություն միս կամ ծկնեղեն առնելու, սրա հաշվին, սրա տնտեսած գումարով մենք կարող ենք այլ մթերքն էլ ձեռք բերել, մեր բեռը թեթևացնում են։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին սննդամթերք տրամադրվում է ոչ ինքնանպատակ, նրա համոզմամբ ազգի առողջությունը պայմանավորված է մատաղ սերնդի լիարժեք և ճիշտ սննդակարգով։ Շատ հաճախ համայնքային բյուջեների սղությամբ պայմանավորված համայնքապետարանների ենթակայության տակ գործող նուհերում դժվարություններ են ունենում, եթե ոչ, ապա միջոցները չեն բավականացնում, որպեսզի փոքրիկները լրացուցիչ սնունդ ստանան։ Աջակցության նպատակն է, որպեսի մեծ խնդիրները փոքրիկները անգամ փոքր չափով չզգան։ Թողարկման այս հատվածում անդրադառնում ենք մարզկենտրոն Վանաձորում տեղի ունեցած մի շարք միջոցառումների համառոտ տեսաշարով։ Վանաձորի 4-րդ դպրոցի այն դասասենյակը, որտեղ 9 տարի ուսանել էր ապրիլյան քառորիա պատերազմում ընկած Հայկ Մինասյանը, անվանակոչվեց նրա անունով։ Հերոսի հայրն ու դպրոցի տնորենն առաջինը մուտք գործեցին դասասենյակ, որտեղ նաև կայացավ նոտար Մամիկոն Ասլանյանի հովանավորությամբ Սարգիս Ղարիբյանի քանդակած կիսանդրիի բացման արարողությունը։ Ներկային հերոսի հարազատները, ընկերները, դպրոցի անձնակազմը, պաշտոնատար անձիկ, հոգևոր հորաղոտքով, ապա մեկ րոպե լռությամբ հյուրերը հարգեցին հերոսի հիշատակը, ապա հիշեցին Հայկի հայրենասիրությունն ու ազգային այն վեհաժեքները, որոնք Հայկ Մինասյանին ու նրա պես տղաներին առաջնորդեցին դեպի սահման, հայրենիքը պաշտպանելու անգամ կյանքի գնով։ Հայկը 2015 թվականից ծառայում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի ներքին հորաթաղ գյուղում, հրետանային դիվիզիայի կառավարման դասակի, կապի, ջոկի ավակ, ռադիոհեռախոսավարն էր, վայելում էր ծառայակիցների սերն ու հարգանքը, անհավասար պայքարում ընկավ մատաղիսի մարտերի ժամանակ։ Այդ չարաբաստիկ լուրը ցնցեց բոլորին։ Ապրիլի 27-ին հայդիտին տեղափոխվեց Հայաստանի Հանրապետություն քաղաք Վանաձոր։ Հայկ Մինասյանը հետ մահու պարգևատրվել է արիություն, մարտական ծառայություն մեդալներով։ Նրա հիշատակը անմար կմնա բոլորի սրտերում։ Այսօր Հայաստանի մեջ երբեք ռազմահայրենասիրական ոգին չի մեռել, և մեր ցավակները բազմակի անգամ ապացուցել են, որ ցանր հասարակական պահերին իրենք պատրաստ են նույնիսկ իրենց կյանքը զոհվել մեր ապագա սերունդների համար։ Այն, որ ապագա սերունդների կողմից իրենք պետք է ողջ կյանքում գնահատված լինեն, հետաքրքրական է։ Միջոցառման ընթացքում ներկաները իրենց հարգանքի տուրքը մատուցեցին, ծաղիկներ խոնարելով երիտասարդ հերոսի կիսանդրու մոտ։
Հերոսներ Սպարտակ Քալաշյանի եւ Գարիկ Պողոսյանի հիշատակին նվիրված կոթողի մոտ ծաղիկների խոնարհումով ու հարգանքի դուրքով էլ մեկնարկեց միջոցառումը 6-րդ դպրոցում։ Դպրոցի նախկին շրջանավարտներից Սպարտակ Քալաշյանը զոհվել է մարտական հերթապահության ընթացքում, իսկ Գարիկ Պողոսյանը պարավակարի ճանապարհին զորավարժությունից վերադարձող ավտոշարասյան վրա թշնամու արձակած կրակահերթի արդյունքում։ Հերոսներին սիրելի դպրոցում եւ դրանից դուրս հիշում են որպես կարգապահ բանի իմաստով նվիրյալ քաջորդիների։ Կարգապահության դպրոցների ունակությունների շնորհիվ արժանացել է նրանց կազմի և զինակի ծրագրերի հարգանքը։ Նա սիրված է եղել բոլոր իր զինծառայողների կողմից։ Ես խոնարհվում եմ մեր զինվորների առջև, խոնարհվում եմ մեր բանակի առջև և ծնած մայրերի առջև։ Մենք մշտապես պարտավոր ենք մեր նահատակներին հիշել և նրանց շնչով ու ոգով կրթել ու դաստիարակել սերունդներին, այս դպրոցականներին, ուստի նաև մեր պարտականությունն է հիշելիս մշտապես աղոթել նրանց հոգիների համար, որովհետև նրանք նահատակներ են և երկնքում են, և նրանք դիտում են մեզ, և մենք պարտավոր ենք այս կերպ աղոթքով հիշել, որպեսզի նրանց աղոթքները առաստված մեզ համար դառնան բարեխոսություն։ Կարելի ասել ոգեկոչման և նոր սերնդին, մեր մանուկ սերնդին, նաև ապագայի նկատմամբ հույս հաղորդելու օր եմ ուզում սա կոչվի, իր օրինակով ապագա սերունդներին ցույց կտա, թե ինչպես կարելի է ապրել, սովորել, լինել լավ ճիշտ մարդ ու նաև ինչպես կարելի է նահատակվել հանուն հայրենիքի։ Հայաստանի Հանրապետության և Ֆրանսիայի պետական օրհներգերի ներքո էլ մեկնարկեց նախադպրոցական կրթական բարեփոխումների հիմնում ծրագրի շրջանակներում հայ-ֆրանսիական բարեկամական ինտերակցիան համատեղ ջանքերով 6-րդ դպրոցի ընկից հիմնված նախակրթարանի բացման արարողությունը։ Նախակրթարանը հնարավորություն կտարաշակերտներին որպես 3-րդ օտար լեզու ուսումնասիրել ֆրանսերեն լեզուն։ Այժմ նախակրթարանն ունի 45 սան։ Անակնկալայցով միջոցառմանը ներկա էր նաև Ֆրանսիայի հայ համայնքի բարերար Պասկալ Դեմիրճյանը։ 2016 թվականի հունիսի 30-ին կնքված պայմանագրերի նախահաշվարկային ծրագրով դպրոցի ուսուցչական կոլեկտիվին ծնողական համայնքի ջանքերով, հատկապես Մամիկոն Ասլանյանի և ֆրանսահայ համայնքի բարերար մեր շատ սիրելի Պասկալ Դեմիրճյանի անմիջական աջակցության շնորհիվ հիմնվեց այս գեղեցիկ նախակրթարանը։ Դրամաշնորի միջոցներով կառուցվեց մեկ նախամուտ, մեկ սանհանգույց, երկու դասասենյակ, մեկ խաղասենյակ։ Ծնողական համայնքի օգնությամբ կատարվեցին ներքին հարդարման, վերանորոգման աշխատանքները, ֆրանսահայ բարեկամի ջանքերով ապահովեց նախակրթանի դաստիարակների աշխատավարձը։ Ինձ համար մեծ պատիվ է աջակցել այս ծրագրին, հույս ունեմ, որ այն կնպաստի Հայաստանում ֆրանսերեն լեզվի կայացմանը։ Հիացած եմ վանաձորով ու վանաձորցիներով։ Վստահեցնում եմ, որ ջանք չեմ խնայի այս համագործակցությունը շարունակելու ուղղությամբ։ Ամեն ինչ կանենք, որ այս փոքրիկները ստանան հնարավորինս լավ կրթություն լավագույն պայմաններում։ Հույս ունեմ, որ մեր համագործակցությունը կշարունակվի քույր քաղաքների միության։ Նախագծարանի բացման ուղղությամբ մենք բավականին աջակցություն ենք ցուցաբերել, ուղղակի այս աջակցությունը, այս նախակրթարանի մեր մասնաբաժինը կատարած ընդհանրապես ուզում ենք նվիրել մանուկներին ու անկախության 25-ամյակին։ Այս նախաձեռնությամբ նաև ահագին երեխաներ կայացել են նախակրթարան բարեկեցիկ, բարեկարգված, հարմարավետ պայմաններում իրենց նախնական ուսումը ստանալ։ Հյուրերը բարի ուսում մաղթեցին փոքրիկներին, իրենք էլի պատասխան երգեցին ու ասմունքեցին կրկին երկու լեզուներով։ Միջոցառման ավարտին որպես բարեկամության ու խաղաղ ուսումնական տարվա մեկնարկի նշան երկինք բաց թողեցին աղավնիներ։
Արչևում Հայաստանի անկախության 25-ամյակն է, որի, ինչպես նաև Ստեփան Զորյանի ծննդյան 127-ամյա հոբելյանի կապակցությամբ գրողիտուն թանգարանում կազմակերպվել էր տոնական միջոցառում։ Զորյանի թանգարանը տարիներ շարունակ այս կամ այն առիթով իր շուրջն է համախմբում քաղաքի արվեստագետներին ու արվեստասեր հասարակությանը, պարարտող ստեղծում սերունդների հայրենասիրական ու գեղագիտական դասյարակության համար։ Այս հարգիտակ այցելուների պակաս չի զգացվում, հատկապես Զորյանի ծննդյան տոնին, երբ ավանդույթի համաձայն հյուրերը միասին հավաքում են Խնձորի այգու պտուղները։ Հիմնական խորհուրդը կայանալու էր նրանում, որ վերջում բոլորս թափ էինք տալու Խնձորի ծառը։ Ու Զորյանը իհարկե հայ պատմագրության ռահվիրաներից է ու շատ հիանալի ու հաճելի է, որ Զորյանի տուն-թանգարանը նման վիճակում Վանաձոր քաղաքում գոյություն ունի, թեև եզակիներից մեկը։ Մեզ համար էլ որպես մշակութասեր մարդիկ շատ հաճելի է գտնվել մտավորականության, քաղաքի հոգսով, խնդրով ապրողների միջավայրում։ Թող բարի լինի օրը, բոլորի շնորհավորում եմ, որտեվ սա ազգային տոն է, սա անկախության տոն է, իսկ անկախությունը ինքնին տրվել է և մենք պիտի արժանվում գնահատենք այդ, պահպանենք այդ։ Խաղաղ երկինք լինի, մեր զինվորները միշտ կարողանան ապահով պահել սահմանները և մենք այստեղ տեղում մեր երեխաներին, մեր երիտասարդներին տեր կանգնենք վաղվա օրվա համար, կրթական մակարդակը բարձրացնելու։ Ընթերցվում է գրողների գործերը և ժամանակ առ ժամանակ մեծարումներ ենք անում մենք ու մեր օնքի շարքում։ Կարծում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, վաղվա օրը գեղեցիկ է լինելու մեր բոլորիս համար։ Մարտկենտրոն Վանաձորում շարունակվում է նախընտրական քարոզարշավը, տեսանյութ հանրապետական կուսակցությունից։ Վանաձորում ընթացող նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ հանդիպում ունեցավ Լոռումարզի հոգենի արթաբանական դիսպանսերում, որտեղ աշխատակիցներին հյուրերը ներկայացրեցին նախընտրական ծրագրերն ու անելիքները։ Լոռումարզի հոգենի արթաբանական դիսպանսերից հետո Մամիկոն Ասլանյանը եղավ Հայաստանի Ագրարային Համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Կոնֆերանս դահլիճում ծավալվեց ակտիվ հարցուպատասխան Թեկնածուի, համալսարանի ուսանողների և մանկավարժական կոլեկտիվի, ինչպես նաև թաղամասի բնակիչների միջև։ Մամիկոն Ասլանյանը նախ ներկայացրեց այն առաջնահերթությունները, որոնց լուծմանն առաջինն են հետամուտ լինելու ընտրվելու դեպքում՝ ենթակառուցվածքների զարգացում, զբոսաշրջության ոլորտի առաջընթաց, աշխատատեղերի ստեղծում և այլն։ Սրանք այն խոստումներն են, որոնց իրականացման համար արդեն իսկ պարարտող են ստեղծել։ Զարգացման մնացած բոլոր ուղությունները ևս ուշադրության կենտրոնում են լինելու։ Մամիկոն Ասլանյանը ինձ վրա թողել է շատ լավ տպավորություն որպես անձնավորության, ինձ թվում է ինքը կլինի լավ քաղաքապետ և մեր բոլոր ինչ որ մենք ունենք իր մասին սպասելիքներ բոլորը կարող է իրականացնել։ Լավ տպավորություն թողեց ինքը ընդհանրապես, արդեն կյանք ապրած տղամարդա։ Այս հարկիտակ քննարկվեցին բազմաթիվ այլ հարցեր ևս, սկսած ճանապարհների վիճակից մինչև Վանաձորում ապրող թափառաշրջիկ կամ մուրացկանությամբ զբաղվող անձանց թվի նվազեցման ուղղված քայլերի իրականացման անհրաժեշտություն։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ոչ մի կարևորագույն հարց ուշադրությունից դուրս չի մնալու։ Որ մենք մեր խոսքի տերն ենք, իմացեք, որ մենք ամեն ինչ անելու ենք, ես կոնկրետ, չգիտեմ ոնց ասեմ, ամենամեծ համառությամբ ցանկանալու ու կարողանալու եմ ասել Վանաձորում փոխելու այդ միջավայրը, Վանաձորի համար ապահովելու նորմալ ներդրումային ֆոն, որպեսզի Վանաձորցին չուզենա Վանաձորից բացակայել, չուզենա ասի, ինչի մենք մնացինք Վանաձորում, գնանք Երևան կամ չգիտեմ որտեղ։ Քարոզարշավը շարունակվեց արդեն Մաշտոցի փողոցում, որտեղ Վանաձորի նոր էջը փոքրիկի ձեռքում է, այդ նոր էջի հեղինակներն էլ եկել են ավելի մոտիկից ծանոթանալու խնդիրներին։ Բոլոր շենքերից հանդիպման եկած բնակիչները Մամիկոն Ասլանյանի հետ մեծ հույսեր են կապում, նրանք նախ պատմեցին իրենց խնդիրների մասին։ Առաջնային ասֆալտապատման հարցն է, լուսավորության խնդիրը ևս առաջնահերթություն է։ Մամիկոն Ասլանյանը վստահեցրեց, ընդրվելու դեպքում ժամանակի մեծ մասը ոչ թե կաբինետում, այլ շինհրապարակում է անցկացնելու, առավել ևս, որ անհրաժեշտ դոնորներ կան, ներդրումներն էլ չեն ուշանա։ Ինչ վերաբերում է գիշերային լուսավորության խնդրին, Մամիկոն Ասլանյանը բնակիչներին տեղեկացրեց, որ օրակարգում է LED տեսակի լուսավորության համակարգի ներդրման հարցը, այս իմաստով լավ լուրերը չեն ուշանա։ $50 միլիոն ներդրում էլ ակնկալվում է ասիական բանկի հետ համագործակցության շրջանակներում, հաջողության հասնելու դեպքում այս թիմով են հետամուտ լինելու Վանաձորի բոլոր ճանապարհների ասֆալտապատման խնդրի լուծմանը։
Բոլոր փողոցները ըստ հրատապության մեր առաջնահերթության ծրագրերի մեջ են, այսօր քաղաքում էլ ավելի անանցանելի փողոցներ կան, որոնց նորոգելու, վերանորոգելու ուղղությամբ մենք այժմ էլ աշխատանքներ ենք տանում, իհարկե չտիրապետելով որևէ լծակի, բայց գոնե մեր միջնորդություններով, մեր հետևողական աշխատանքով ուզում ենք հասնել տեսանելի արդյունքի առայժմ։ Իսկ հետո արդեն մեր ծրագրերը կազմելիս ըստ հրատապության, այսինքն ըստ փողոցի անանցանելիության կամ լուսավորության պակասության, նաև մենք կազմենք մեր ապագա պլանները։ Խոսքը վստահ էր, ամեն ինչով վստահ էր ու հավատալի։ Ամեն ինչ կարգին կլինի, հույսով ենք։ Հասավ ես ձեր պահանջը անպայման կկատարեմ։ Շատրով մարդ կան, թող Աստված իրա կռանը ինքն էլ առողջ լինի, մեզ էլ պաշտպանը լինի։ Շատ հոյակապ մարդ է, միայն իրանց խոսքի տերել են։ Նոտարը որ աշխատել է, դիմել է, օգնել է մարդը, շատ գոհ է իրանը։ Ինքը որ քաղաքապետը լինի, երևի ավելի շատ օգնի։ Լավ խոսած, ամեն ինչը նորմալ տեղը տեղին։ Ինձ որ կարա, էլ ինձ թվում է որ ղեկավարի։ Ես մեծ տպավորություն ունեմ լսված, որ եթե մեր տեխնացուն Մամիկոն Ասլանյանը այսօր երևի, տեխնացուներին չեմ կարող ասեմ, ով ոնց է, բայց մենք ընտրել ենք իրան և իր կողքին միշտ կմնանք և մինչև վերջ պետք է պայքարենք, որ ինքն անցնի։ Իր մարդկային վերաբերմունքը, իր կրթությունը, իր ընկերությունը, որ բոլոր մեծի հետ մեծա, փոքր հետ փոքր, մեծատարով էր տղա ինքը, ճանաչավ, ընկերասեր ու իմ կարծիքով ինքը լավ կկառավարի այս քաղաքը։ Իսկապես գլխով ողնաշարով կուսակցություն է, այնպես որ մեր թաղը թելացի բանիմաց թաղի ինձ թվում է, որ առաջնորդի մտքում ենք մեր քարոզարշավին, որ ընդհանում է շատ գեղեցիկ, կասեմ շատ հաջողված, և ինձ համար մեծ պատիվ է ընկերակցել մարդու, որին ես անվերապահորեն վստահում եմ։ Ես չգիտեմ, որ մեր տեխնատուն այսպիսին է, քաղաքապետը պետք է հենց այսպիսին լինի, ամեն ինչով։ Մամիկոն Ասլանյանի հաջորդ կանգառը բազում թաղամասում էր Սուխումի փողոցում, եւս բնակիչները նախ եւ առաջ եկել էին իրենց խնդիրների մասին պատմելու։ Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հաղթանակին հավատում են, եկել են իրենց խնդիրների մասին պատմեն, որ հետո էլ լուծումներ պահանջեն։ Սուխումի փողոցում բնակիչներին անհանգստացնում է խաղահրապարակի բացակայությունը, ճանապարհների անբարեկարգ վիճակը այստեղ եւս օրակարգային է, աշխատատեղերի ստեղծման հարցն էլ բնակիչներին մտահոգում է ամենաշատը։ Այս ամենի հետ որախ պահանջությունը ժամանակին իրականացվի, թափառող շներ էլ չլինեն, Սուխումի փողոցում երջանիկ կապրեն, կես կատակ, կես լուրջ, ասում են բնակիչները։ Մամիկոն Ասլանյանը կիրթ, քաղաքավարի, կուլտուրական, պետական աշխատող է, երբեք աչք չի ունեցել պաշտոնի վրա, իր աշխատանքին ինքը շատ գերազանց է կատարում, մակարդակով քաղաքացիների հետ շատ քաղաքավարի, կուլտուրական անդունը, անձ որպես, շատ ընտիր անձնավորություն է, ինքը որպես կիրթ անձնավորություն ընդունական մեծ փոփոխություններ կատարելու քաղաքի համար։ Երիտասարդ կադրա ու արժանին ոնց որ միայն ինքն է, գրագետ, շատ լավ խոսում է, հույս ունենք, որ շատ լավ կլինի։ Քարոզարշավի հերթական օրը նորից ավարտվում է վստահության մթնոլորտում, այս ամենը առաջին հերթին պարտավորեցնում է։ Վանաձորը ունի հրաշք ժողովուրդ, որ ես այդ ժողովրդին սիրում եմ ու ես պարտավորություն եմ իմ մեջ վերցնում, որ երբեք այս ժողովրդին հուսախապ չանեմ, որովհետև ես ինձ գոնե չեմ հարգի, եթե հուսախապանեմ։ Այժմ տեսանյութ լուսավոր Հայաստան կուսակցությունից։ Լուսավոր Հայաստան կուսակցության արդյունավետ հանդիպումների շարքը շարունակվում է, եթե ուզում եք միասին ու հաստատուն քայլերով գնանք դեպի լուսավոր Վանաձոր, միացեք փոփոխություններին։ Վանաձորի Տիգրանյան 1 և 3 շենքերի ու հարակից տների բնակիչների հետ հանդիպմանն ասաց Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու տեխնացու Հրանտ Այվազյանը։ Մենք գնալու ենք, ես գնալու եմ դեպի լավ Վանաձոր, այս թիմի հետ արագ եմ գնալու, ձեր հետ շուտ եմ հասնելու։ Եթե ուզում եք, որ միասին շուտ հասնենք այդ Վանաձորին, եկեք ամսի երկուսին որոշենք մեր ձայնը ճիշտ կողնորոշվենք տանք ու արագ հասնենք, էլի եք հասնելու։ Համատեղ ուժերով խնդիրների լուծման ու գործընկերային միջավայրի ձևավորման լավագույն միջոցը մարդկանց հետ անձնական ու անմիջական շփումն է։ Բնակիչները կորցրել են վստահությունը, հոգնել կեղծ խոստումներից և ցանկանում են շոշափելի փոփոխություններ տեսնել։ Լուսավոր Հայաստան կուսակցության քաղաքապետի տեխնացու Քրիստ Մարուկյանը ընդգծում է այն առաջնային գործողությունները, որոնք պատրաստվում են անհապաղ իրականացնել։
Աստվածա ընտրվեք, Աստվածա ընտրվեք, էլ դուք օրինակ ձեր առաջին քայլը որպես քաղաքացի ինչ եք անելու այս քաղաքի համար։ Մենք հանձնում ընդունում ենք անելու աուդիտով եւ գույքագրումով, որպես իմանանք նախ ինչ ենք հանձնում, ինչ ենք ընդունում, որովհետեւ մենք պետք է մի հատ գիծ քաշենք, հասկանանք ինչ ժառանգություն ենք ստացել այս քաղաքից, այս նախորդ իշխանություններից եւ սկսենք այս առաջնահերթությունները ժառանգություն չէք տալու, փլատատներ այսինքն ինչ որ ստանալու ենք, դրանով սկսելու ենք աշխատել։ Ես չեմ գնում, ասենք, ինչ որ մարդկանց հետևից եմ գնում։ Իմ քննքի է, իմ գերնպատակը քաղաքը զարգացնելն է։ Ինչ էլա, ինչ ալի բաբյան։ Չէ, ես ասացի, որ մենք պետք է աուդիտ անենք։ Եթե աուդիտի արդյունքը կպարզի, որ ինչ որ չարաշահումներ կա, որի համար մարդիկ պետք է պատասխանատվություն կրեն, իրանք պետք է կրեն պատասխանատվություն, մեխանիզմը դա է, այլ տարբերություն չկա։ Քաղաքապետարանում եւ նրա ենթակայության հիմնարկներում աշխատող յուրաքանչյուր մարդ պետք է արժեք ստեղծի։ Ռեսուրսների խնայողության արդյունքում տնտեսված գումարը որևէ մեկին չի հասնելու։ Միակ գրպանը լինելու է համայնքային բյուջեն։ Բազմաթիվ ծրագրեր կան, որոնց իրականացման համար կստեղծվեն ողջախոհ պայմաններ ու առողջ միջավայր։ Ես երեքը մեղք եմ, ըստի խաղամ։ Ամի լավ, քամիա։ Քամիա որ դա չի դա։ Երեքը մեզ հոգի մեջ են կանում։ Ամի բացես աշխատից հետ։ 200,000 քաղաքը մնացել է 70,000, ավելանալու փոխարեն 50% չի մնացել։ Դա դարձում է ամբողջ հայրենիքը։ Ընդրուճանը սարեր ենք խոստանեմ, իս երբ գալից է պահը, այս սարն իմ նեկացինը գբերեն ծառը կդրեն։ Եթե ուզում եք նույն բանը շարունակվի, այս ամենը չի գոհ եք, խնդիր չկա, գնացեք ընտրեք հանրապետական կուսակցության։ Բնակիչները հետաքրքրված էին Լուսավոր Հայաստանի ծրագրերով, և չնայած որ օրն արդեն մտնում էր, նրանք շարունակում էին նորանոր հարցեր ու մտահոգություններ հնչեցնել։ Վերջում թաղամասի բնակիչները լուսանկարվեցին լուսավոր թիմի հետ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։